Հայաստանի 1000 խոշոր հարկատուների ցանկում 2021 թվականի հունվար-հունիս ամիսների տվյալներով 38-րդ հորիզոնականը զբաղեցնում է կահույքի արտադրություն և վաճառք իրականացնող Decora Group-ի համապատասխան պատասխանատվությամբ ընկերությունը։ Տարվա առաջին կիսամյակում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 2,272,793,000 դրամ հարկեր և դուրքեր, մասնավորապես 1,360,394,000 դրամ վճարել են հարկերի գծով, 912,399,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 222,080,000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 239,177,000 դրամ եկամտահարկի գծով, 1,547,369,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 264,167,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտքարել պետական բյուջեում։